Երրորդ համահայկական խաղերի կազմակերպիչները, մրցավարներն ու մասնակիցները արձանագրում են, վերջապես Փյուրքից պրոֆեսիոնալ մարզիկներ են եկել ու գուցե առաջին անգամ մեդալների ճնշող մեծամասնությունը Հայաստանում չմնա։ Խաղերի երկրորդ օրը ավարտվեցին լողի մրցումները, բրաս լողավոճով 50 և 100 մետր մրցուղիներում երկու ոսկե մեդալով Ուրուգվայը վերադառնալու Խոսե Մելքոնյանը։ Խոսեն 10 տարեկանից պրոֆեսիոնալ լողով է զբաղվում Հայաստանում առաջին անգամ է։ It's a great country, a great city with great people. Հրաշալի երկիր է, հիանալի մարդկանցով, իսկ մրցումը իսկապես բարդ էր, շատ պրոֆեսիոնալ մարզիկների հետ էի պայքարում, ասում է Խոսեն հայերեն, որևէ արտահայտություն, սակայն ուրուգվայցի մարզիկը այդպես էլ չկարողացավ մտաբերել։ Հայաստանի լողի հավաքականի ավակ մարզիչ Միսակ Գաբրելյանը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում համոզմունք հայտնեց, որ մարզական որակով 5-րդ խաղերը գերազանցում են նախորդներին։ Այդուհանդերձ հավաքականի ավակ մարզիչ այն կարծիքին չէ, թե Սփյուռքում այնպիսի լողորդներ կան, որոնց կարելի է հրավիրել մարզվելու Հայաստանը։ Չէ, վառ անհատականությունները, որ ասեմ աշխարհի մասշտաբով կարող են ինչ-որ բան անել, ոչինչ չի։ Բայց համակաց մեր համայնական խաղերի հետ արդյունքները բարձր են։ Պաշտոնական տվյալներով շուրջ 10,000 զբոսաշրջիկ է այս օրերին եկել Հայաստան։ Տրիբունաները բազմամարդ են, երկրպագուները անգամ պաստառներ են պատրաստել։ Մեր Էմինը 3-րդ անգամն է մասնակցել ու ամեն անգամ առաջին կամ երկրորդը։ Մատ Բուսկիա ստացել մատ բրոնզ մեդալ, մատ էլ թիմով 3-րդ նույնից։ Երեկատեր։ Այ բոլորով եկել եք Հայաստան միայն իրեն երկրպագելու։ Այո, Հայաստանից եմ Պարսկաստանից եք եկել։ Հայաստանում առաջին անգամ եք ասում։ Եվ տպավորությունները ո՞նց են։ Դե մեր հայրենիքը շատ լավ։ Շատ ուրախ, լավ տեսամ, ես տարիներ առաջ տեսելին, բայց հիմա որ տեսնում եմ ավելի լավ, ուզում եմ որ ավելի լավանա։ 5-րդ համահայկական խաղերին ընդգրկված է 10 մարզաձև, խաղերն անցկացվում են 4 տարին մեկ անգամ, այս տարի 125 քաղաքի 3200 մարզիկ է ժամանել, նախորդ խաղերից շուրջ 1000 մասնակցով ավելի։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի փոխնախագահ Դերենիկ Գաբրելյանը եւս վստահ է այս տարի շատ մեդալներ են Սփյուռք գնալու։ Գնացքը լավն է եւ ավարտն էլ լավ կլինի։ Ավական շատ են մասնակիցները բադմինտոնի մրցումներին։ Գլխավոր մրցավար Ջոն Հովակիմյանն ասում է, թե սխալ կարծիք է, որ բադմինտոնը բնորոշ չէ հայերին։ Նման ակտիվ մասնակցությունը մրցավարին ոգևորում է, ասում է, մարզաձևը վերածնունդ կապրի։ Ջոն Հովակիմյանի խոսքով խաղերի արդյունքից շատ ավելի կարևոր է ճիշտ վերաբերմունքը սփյուռքահայերին։ Սփյուռքից եկածների նկատմամբ շատ ջերմ է, անընդհատ մենք ընթառաջում ենք, նրանց որ եկածներից ուրեմն կան մարզիկներ, որոնք մի քանի ձևով են մասնակցում։ Հիմի մենք ասենք այդ ինֆորմացիան չունենք, որ մի քանի ձևով է, մենք մեր ծրագիրը ժամանակացույց արել ենք, բայց հանկարծ դիմում են, որ ես ինչ տեղը հաջողություն ունի, խաղը ես ինչը հարմարացնում են, հասկանում եք, դրա համար լրացիչ դժվարություններ են դրանք, բայց առանց ով անելու մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի սրա քաղաքական կողմը, ասեմ ձեզ, առայժմ քաղաքական կողմը շատ կարևոր է, մենք կապն ենք ստեղծում Սփյուռքի հետ։ Բադմինտոնի մրցաշարում մեդալի հույսեր ունեն բուլղարահայերը։ Հուսանք մեր ոսկի մեդալը մեր կողմը դիկա։ 5-րդ խաղերին մեծացել է նաև թենիսի մրցաշարի մասնակիցների աշխարհագրությունը։ Մարզիչ Արսեն Մովսիսյանը վստահ է, որ բոլոր մեդալները մնալու են Երևանում։ Կեսկատակ ասում է, սփյուռքահայ թենիսիստները կհաղթեն միայն մի դեպքում։ Ну и харке շատ լավ կներ, եթե Բուենոս Այրեսի թիմից ստեղ լիներ Նալբանդյանը։ Շատ լավ կներ, եթե Սարկիսը կարողանար գալ, Սարկիսյան Ամերիկայից կամ նույն Աղասին, ինչի ու չէ ոչ։ Բայց դե հիմնականը ովքեր որ եկել են հաճույքի համար, ոչ թե ասենք հաղթանակի, այլ մասնակցության, եկել են մասնակցեն եւ հաճույք ստանան իրենց ժամանակից Երևանում։